Շատ կարևոր եմ համարում նաև սոցիալական ոլորտում, ժողովրդագրության ոլորտում մեր ստանձնած պարտավորությունների իրագործումը։ Դուք տեղյակ եք, որ մենք հետևյալ նախընտրական խոստումն ենք տվել և մենք այդ կետը ներառել ենք ծրագրում և մենք պատրաստվում ենք վճռականորեն իրականացնել այդ ծրագիրը։ Խոսքը հետևյալի մասին է, որ երրորդ և հաջորդ երեխաների համար մինչև 6 տարեկանը ամսական 50,000 դրամ ֆինանսական աջակցություն տրամադրել բոլոր ընտանիքներին։ Ես ուզում եմ ընդգծել, որ խոսքը ոչ թե սոցիալապես անապահով ընտանիքների մասին է, այլև բացարձակապես բոլոր ընտանիքների մասին։ Այսինքն ընտանիքում 3-րդ և հաջորդ յուրաքանչյուր երեխա մինչև 6 տարեկանը կստանա 50,000 դրամ աջակցություն։ Եվ սա ժողովրդագրության ոլորտում կարևորագույն ծրագիր է։ Իմիջայլոց ես ուզում եմ ընդգծել, որ 2020 և 2021 թվականներին մենք ժողովրդագրական միտումների որոշակի շոշափելի առաջընթաց ենք տեսնում, մասնավորապես այս տարի մենք ավելի քան մեր ծնված երեխաների թիվը ավելի քան 1400-ով գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը, և ես կարծում եմ, որ հիմա շատ լավ պահ է, որպեսզի մենք ժողովրդագրական ծրագրերը դնենք ինստիտուցիոնալ հենքի վրա, որպեսզի կարողանանք էական տարբերություններ ունենալ այդ ոլորտում։ Իհարկե այստեղ մենք պետք է արձանագրենք, որ խոսքը այս աջակցության ծրագիրը միայնակ չի կարող լուծել մեր առաջ առկա խնդիրը։ Ուզում եմ հիշեցնել, որ դեռևս 2019 թվականից մենք մինչև 18 տարեկանների հիվանդանոցային կարիքները ամբողջությամբ հոգում ենք պետական բյուջեի հաշվին։ Ուզում եմ հիշեցնել, որ շատ կարևոր և ռազմավարական նշանակության ծրագիր ենք ընդունել երեխայի մինչև 2 տարեկան խնամքի նպաստները, ծնողներին տրվող նպաստների համակարգում էական փոփոխություն ենք արել, և շատ կարևոր է, որպեսզի այն երեխաները, որոնք ծնվում են Հայաստանի Հանրապետությունում, իրապես պատշաճ կրթություն ստանալու հնարավորություն ունենան, և մենք հենց այս բոլոր ծրագրերը դնում ենք նույն շղթայի մեջ, այսինքն կրթություն, ժողովրդագրություն, առողջապահություն, դրանք ամենևին առանձին վերցրած ծրագրեր չեն։ Իհարկե վերջին տարիներին մենք առողջապահության ոլորտում շատ էական փոփոխություններ ենք արել, բայց այնուամենայնիվ մենք եկել ենք, հասել ենք մի կետի, որտեղ այլևս պետք են արմատական փոփոխություններ, և մենք պիտի քաղաքական կամք դրսևորենք և Հայաստանի Հանրապետությունում ներդնենք առողջապահության ապահովագրության ծրագիրը։ Պիտի ասեմ, որ ծրագրի բովանդակության հարցում մենք ըստ էության արդեն կողմնորոշվել ենք, որովհետև ուզում եմ ասել, որ այնպես չի, որ նախորդ տարիներին մենք այդ թեմայով բաց ենք թողել, ոչ, շատ կարևոր բովանդակային աշխատանք է արվել, և մենք առաջիկայում պիտի կարողանանք մեր նախանշած ծրագրերը իրականացնել։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ առանձնահատուկ ուշադրություն հրավիրել տրանսպորտի ոլորտում մեր կողմից նախանշված փոփոխություններին։ Պիտի արձանագրեմ, որ մենք շատ կարևոր համաձայնություն ենք ձեռք բերել Հայաստանի երկաթուղային տրանսպորտը կառավարող կոնցեսիոների, ռուսական հարավկովկասյան երկաթուղու հետ, և այդ փոփոխությունների համաձայնության էությունը կայանում է հետևյալում, որ մինչև 2024 թվականը Հայաստանի Հանրապետությունում երկաթուղու ոլորտում պետք է տեղի ունենան շուրջ 39 միլիարդ դրամի ներդրումներ։ Ես ուզում եմ պատկերացնենք այս ծավալը, մինչև 2024 թվականը մենք բավականին երկար և մանրամասն քննարկում ենք ունեցել հարավկովկասյան երկաթուղիների հետ, և շատ ուրախ եմ արձանագրել, որ ձեռք է բերվել համաձայնություն, և մենք կարող ենք ակնկալել, որ
իսկապես միջև 2024 թվականը կունենանք բոլորովին այլ որակի երկաթուղի։ Շատ կարևոր է ընդգծել, որ մենք ինչպես տեսնում ենք, օդային տրանսպորտի ոլորտում նույնպես էական փոփոխություններ են տեղի ունենում, և նաև այս նոր ժամանակաշրջանում մենք տեսնում ենք, որ Հայաստանում հիմնադրվում է երկու ըստ էության տեղական հայկական ավիաընկերություն, իհարկե նաև օտար երկրյա ներդրմամբ, ինչը ոչ թե վատացնում է գնահատական, այլ ընդհակառակը լավացնում է, այսինքն այստեղ օդային փոխադրումների ոլորտը օտար երկրյա ներդրումներ ներգրավելու բավականին լավ դինամիկա է ցուցաբերում, և մենք իհարկե մեր հիմնական խնդիրը պետք է լինի այնպես անել, որ այս ներդրումային հետաքրքրությունը ավելացնենք, զարգացնենք և կարողանանք աջակցել, որ տեղի ունեցող ներդրումները լինեն արդյունավետ։ Մեր նախորդ տարիներին ձեռք բերված բավականին լավ դինամիկան ճանապարհաշինության ոլորտում մենք միանշանակ ոչ միայն կպահպանենք, այլև կավելացնենք, նախ սովորական ընթացակարգերով մենք տարեկան 500 կիլոմետր վերանորոգված ճանապարհի նշաձողը անպայման կպահպանենք, միևնույն ժամանակ ռազմավարական նշանակության ծրագիր ենք սկսում իրականացնել հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի շրջանակներում։ Մենք առաջիկայում պիտի սկսենք Սիսիան-Քաջարան 60 կիլոմետրանոց հատվածի 60 կիլոմետր հատվածի շինարարությունը, և նաև հիմա լավ դինամիկայով տեղի է ունենում Թալին-Լանջիկ Գյումրի հատվածի շինարարությունը, նաև մեր ուշադրության կենտրոնում է լինելու Աշտարակ Թալին հատվածի շինարարությունը, և սա շատ կարևոր ենթակառուցվածքային ծրագիր է։ Մի հանգամանքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել, շատ կարևոր է արձանագրել, որ այս ծրագրերը բոլորս ենք հասկանում, որ ահռելի ֆինանսական միջոցներ են պահանջում, և կարևոր հարց է, թե ինչպես և որտեղից ենք մենք ներգրավելու այդ միջոցները։ Այս առումով ես ուրախ եմ արձանագրել, որ մենք այս փուլում հնարավորություն ունենք Եվրամիության հետ համատեղ իրականացնել մեր ծրագրերը։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնել առաջկա 4 տարիների ընթացքում Հայաստանին հատկացնել 2.6 միլիարդ եվրոյի փաթեթ, և մենք այս ընթացքում բավական կարծում եմ արդյունավետ աշխատանք ենք իրականացրել և որոշակիացրել ենք այն ծրագրերը, որտեղ պիտի ակնկալենք Եվրամիության գործընկերների և Եվրամիության ֆինանսների ներգրավվածությունը, իհարկե դրա մասին խոսել ենք։ Շատ կարևոր եմ համարում, որ այդտեղ առանձնահատուկ տեղ ունի Սյունիքի մարզում ենթակառուցվածքների և Սյունիքի մարզի դիմակայունության բարձացման ծրագիրը։ Շատ կարևոր է, որ մենք հնարավորություն ունենք, այդ հույս ունենք, որ հնարավորություն կունենանք այդ միջոցներից ուղղել նաև կրթության